Աջարիշի կի դայվինգ ծենտրիս պոպուլարովա իզրդաբաց գլիս գարձովիս ամսաշուոլովիտ ու մետեր չմտխովաշիք արիացադը բատումշի չասուլեությությալի տուրիստաբ ինտերեստաբի են։ Դայվինգ տուրիզմիս գավիտարեպիս Ակոշ պիրվելատ արմոգ զավորովս, դայվինգիտ ջերկիտ եվ ռամդենի մեծել է սինդա ինտարեստա, թումսա չախույն թամդե ման պրովեսիոնալի ինտրուկտորիս գան չվեպի այուցիլ է բլատունդա մի իղոս, ակոլանգիս մորգե պասատա մոխ Չաղմին թվամդեմ սուրվելմա մոտելվան նապիրզե ունդագայի արոս, խոտ ամիշեմ դեկ իգի նավիտ զխույս սիղմ է շիշեղավ, ծխալքվեշ գիտովասկի ինստրուկտորի գավուծևս։ Ուրիստ է բիցխալք էշ շվիտ ատ մետր սիղն մեզ է մոգզավորով են։ Կվարիատի սանապիրով իզ է սանախավով սակ մահոտ բևրիա։ Սլս դայվինգիս մոգվարուլ է բիտվիս ակ սպետցալուրը չածիր ես խոմադի Վլադիմիր պաչուլիա։ Դ Մեր ողղծ այս շետլեպստը գորած տավտիորս, դայույնգիս ամսպորտի թորդակ ավոպուլի դա, նարոգոտ սաղոգարդիս է սակարտորշուց, թումցը սակարտորշու ուպրու ունզիտելի պասեպի ավիս։ Սեզոնիս գանվալովաշիկ ու արիաչի դայվինգիս սենց աթասոբիտ տուրիստ մամի մարդա։ Սակարթոլոշի ամսախեովիտ չէդարեպիտ նակլեպիտ տուրիստի ադա ինտերես է գոլի։ Հումցա բոլոցլեպշի ինտերեսի գանսակոտրեպիտ Դայույնգի ձալիան մոմցոս, տղլիսան սախեովի ձալիան դա ինտերես է բուլիվար, մի խարերով մակ ճամուսունց էկստրեմալ ուրի գարդովի չէ մից վիավի սարգեպլով։ Աջարի սանապիրոզ է դայույնգ ծենտրի կարիացադա բատումշի մոգմեդեպս, Չու են շետարեպիտ ծինացլեպիս գան կոնդա ուկ է, կամոխմա ուրեպա թուրկուլի դայվից հետրեպիս գան, կոնդա ուկրայնուլ դարվից հետիս գան, կամոխմա ուրեպա ռոմլեպից ծելսած սեկտեմբրիս վեշիտը սամոմավուլած ապիրե� Դայվինգ տուրիզմիս գանույթարեպիսի սպետցիալուրի պրոգրամը շեմուշապտեպա, Կվարիատի սանապիրոզ է իգիգմեվա խելումուրի ռիպևիս մոցքովա, չազրով գեմզեք ծխալքոշը գանատեպեպի դամոտ աշտեպա։